Գլխա պտույտ մրցանակներ աջարաբեթում։ Այցելիր աջարաբեթ.com ու ստացիր շահումդ կրկնապատկելու հնարավորություն։ Աջարաբեթ.com, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում այս պահին իմ զրուցակիցն է Հայաստանի արտաքին գործերի նախարարության Եվրասիական տարածաշրջանի վարչության պետ Դավիթ Վիրաբյանը։ Բարև ձեզ, պարոն Վիրաբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Վիրաբյան, 2019 թվականին Եվրասիական տնտեսական միությունում նախագահությունը փոխանցվեց Հայաստանի, և Հայաստան այս ժամանակահատվածում ինչ ճանապարհային քարտեզ է ներկայացնելու և որոնք են մեր նախագահության շրջանում մեր առաջնահերթությունները։ Ինչպես դուք ճիշտ նշեցիք, մեր նախագահությունը ԵԱՏՄ-ում համընկավ ինտեգրացիոն միավորման ստեղծման 5-ամյակի հետ, և դա ինչ-որ չափով նաև խորհրդանշական է։ Տարեսկզբին մեր վարչապետի կողմից ներկայացվեցին Հայաստանի առաջնահերթությունները որպես նախագահող պետության։ Ես երևի դրանց հիմնականները նշեմ հիմա։ Նախ դա ընդհանուր էներգետիկ շուկայի ձևավորումն է, դա ԵԱՏՄ ներքին շուկայում արգելքների, խոչընդոտների վերացումն է, դա թվայնացումն է, նկատի ունենք ԵԱՏՄ անդամ պետությունների, IT ընկերությունների ներուժի և ջանքերի համախմբումը հանուն տնտեսության բարձր տեխնոլոգիական ոլորտների խթանման ու զարգացման։ Դրանց հիման վրա այն առաջնահերթությունների, որոնք որ մենք ներկայացրեցինք դեռևս հունվարին, Եվրասիական տնտեսական հանձնաժողովը մշակեց ճանապարհային քարտեզ, որը և արդեն իսկ իրագործվում է։ Մենք կարելի ասել ճանապարհի մի հատվածը անցել ենք առնվազն այս 5 ամսվա կտրվածքով, և մենք այդ բոլոր մեր առաջնահերթությունները և խնդիրները իրագործելիս ակնկալում ենք մեր գործընկերների, ԵԱՏՄ անդամ պետությունների գործուն աջակցությունը և ստանում ենք իրականում դա, ինչը համոզված ենք, որ բերելու է նրա, որ ԵԱՏՄ պայմանագրի կնքման ժամանակ հռչակված այդ միտքը, որ պետք է հասնենք 4 ազատությունների, այսպես կոչված, ապրանքների, ծառայությունների, կապիտալի և աշխատուժի ազատ տեղաշարժի, մենք կհասնենք դրա կամ կմոտեցնենք առնվազն այն պահը, որ լիակատար հաստատումը կլնի այդ 4 ազատությունները, ինչը բնականաբար կբերի ԵԱՏՄ անդամ պետությունների ազգաբնակչության կենսամակարդակի շեշտակի բարձրացմանը։ Արդեն հիմա, եթե մենք ուսումնասիրենք այն վիճակագրական տվյալները, որոնք թեկուզ ասենք հենց Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կայքում առկա են, կարձանագրենք, որ օրինակ Հայաստանի ապրանքաշրջանառությունը ԵԱՏՄ անդամ պետությունների հետ շեշտակիորեն աճել է, նկատվում է այդ աճը, հատկապես վերջի 3 տարվա կտրվածքով, առաջի տարին բնական է դա նոր էր ստեղծվում, հաջորդ տարին որոշակի քայլերն էին կատարվում, և արդեն 3-րդ տարուց սկսեց նկատվել այդ աճկի ընկնող աճը։ Այստեղ կուզեի միայն ավելացնել, որ չնայած այդ ամենի, իհարկե, որևէ կերպ սա մեզ չի խոչընդոտում զարգացնել մեր առևտրատնտեսական հարաբերությունները և զարգացնել, մեծացնել մեր ապրանքաշրջանառությունը այլ ուղություններով։ Պարոն Վիրաբյան, հաշվի առնելով, որ ԵԱՏՄ տարածքում գործում է մաքսային օրենսգիրքը, Հայաստանը կարող է նախաձեռնել մաքսային ընթացակարգերի պարզեցման նորված քայլեր, որպեսզի երկրների միջև, կառույցի երկրների միջև մաքսային ընթացակարգերը հնարավորինս պարզ եղանակով կառուցվեն։ Բնականաբար արվում է, ես չէի ուզի, որպեսզի չստացվի սա արտգործնախարարության գործառույթը չէ, ավելի մանրամասն լավ կլներ, որ մեր ՊԵԿ-ի ներկայացուցիչները պատասխանեն, ես մեր չափով ենք հանով իշխանով արտգործնախարարությանն վերապահված այդ գործառույթները, կնշեմ, որ այո, Հայաստանը կարող է, այո, Հայաստանը պարբերաբար հանդես է գալիս, և այո, նաև ընդունվում են շատ ու շատ առաջարկներ Հայաստանի։ Պարզապես ամեն ինչի համար պետք է ժամանակ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Եվրասիական բարձրագույն տնտեսական խորհրդի հերթական նիստին մասնակցելիս ասաց, որ կառույցին անդամակցությունը մեր կառավարության առաջնահերթություններից է։ Նախագահությունը բացի պատասխանատվությունից ինչ է ենթադրելու մեզ համար որպես առավելություն, եթե ճիշտ կարողանանք օգտագործել այդ նախագահության
հնարավորությունը։ Նախագահությունը ինքնին երևի թե սխալ կլինի ասել առավելություն որևէ պետության համար կամ չլինի մյուսի համար, դա համընդհանուր հավաքական շահերը հնարավորություններ այս դեպքում եկեք ստեղծում են հնարավորություններ, այո, երբ որ դու նախագահում ես, դու նախաձեռնում ես ինչ-ինչ առաջարկներ ես ներկայացնում, բնականաբար դու այդ պահին լոկոմոտիվի առաջատարի դերում ես եւ բնական է, որ այն պետությունը, որը որ նախագահում է, ինքը նախ ներկայացնում է իր համար առաջնայնություն ներկայացնող խնդիրները, այդ հարցերն է բարձրացնում, բայց միաժամանակ երբեք չեն մոռացվում այլ պետությունների շահերը, որտեղ եթե մի բանի պետքա հասնենք, դա պետքա լինի ընդունելի բոլորի համար, դա պետքա շահեկան լինի բոլորի համար, որպեսզի դա բնականոն գործի, հակառակ պարագայում չի լինի մի որոշում, որը կբերի հաջողության։ Բիշկեկում էր կայացել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների արտաքին գործերի նախարարների նիստը, նիստի օրակարգում երկու կարևորագույն հարցեր՝ քարտուղարի նշանակման եւ գլխավոր քարտուղարի ազատման դեպքում կամ հանկարծակի, այսպես ասեմ, ազատման դեպքում, բաղաժամ դադարեցման դեպքում ինչ քայլեր են ուղղված իրավական բացերը լրացնելու համար։ Որոշում կայացվեց, արդյոք ինչպիսի ընթացակարգ է սահմանվում, երբ գլխավոր քարտուղարի լիազորությունները դադարեցվում են բաղաժամ։ Ուրեմն, այո, մայիսի 22-ին Բիշկեկում կայացավ ՀԱՊԿ արտաքին գործերի նախարարների խորհրդի հերթական միջնստարշրջանային նիստը, որի օրակարգում ներառված էին բազմաթիվ հարցեր, նաև որպես լրացուցիչ ներառված էին ձեր կողմից նշված գլխավոր քարտուղարի նշանակման եւ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի ժամկետի լիազորությունների վաղաժամ դադարեցման պարագայում այդ իրավական բացի լրացման մասին։ Հիմա իրավական մասով մենք ունենք մի իրավիճակ, որտեղ կար բաց եւ դա ակնհայտ էր, եւ որպեսզի բացառենք նման իրավիճակները ապագայում, հայկական կողմը նախաձեռնեց դրա շուրջ քննարկում, ինչը բերեց նրա, որ ընդունվեց որոշում, որում արձանագրվեց, որ հանձնարարություն տրվեց արտգործնախարարների կողմից ՀԱՊԿ մշտական խորհրդին եւ քարտուղարությանը մշակել, համաձայնեցնել եւ ներկայացնել եւս Բիշկեկում արդեն նոյեմբերին հավաքական անվտանգության խորհրդին, այսինքն ՀԱՊԿ բարձրագույն մարմնի հաստատմանը ներկայացնել առաջարկներ այդ իրավական բացի լրացման մասով։ Կարամ ասեմ, որ արդեն որոշակի աշխատանք տարվում է, կան համապատասխան աշխատանքային տարբերակներ եւ մշտական խորհուրդը քարտուղարության հետ համատեղ արդեն իսկ մեկնարկել է սկսել է անցել է իր իրեն տրված հանձնարարության կատարմանը։ Ինչ վերաբերվում է գլխավոր քարտուղարի հարցին, այո, արտգործ նախարարները տվեցին հավանություն Բելարուսի կողմից առաջարկվող տեխնատության ներկայացմանը հավաքական անվտանգության խորհրդի դիտարկմանը, այսինքն ըստ էության Հայաստանը համաձայնություն տվեց դիտարկել կոնկրետ տեխնատություն նշանակման համար, վերջնական հայկական կողմի համաձայնություն հաստատում կլինի այն ժամանակ, երբ որ համապատասխան որոշումը նշանակման մասին կստորագրվի հավաքական անվտանգության խորհրդի անդամի, այսինքն մեր վարչապետի կողմից, կամ առնվազն կհայտարարվի բարձր մակարդակով նման մտադրության, նման որոշումը ստորագրելու մտադրության մասին։ Պարոն Վիրաբյան, եթե ըստ էության մենք համաձայնություն ենք տալիս Ստանիսլավ Զասի թեկնածությանը, հաշվի առնվել են այն հրապարակումները, որոնք կային նրա անվան շուրջ։ Գիտեք, բնականաբար թեկնածուի դիտարկման ժամանակ հաշվի առնում յուրաքանչյուր մանրուկ եւ կոնկրետ տվյալ թեկնածուի, հա, Բելարուսի կողմից առաջարկողի ժամանակ հաշվի են առնվել ամեն ինչը, հաշվի առնվել նրա աշխատանքային փորձը, նրա ունակությունները, հմտությունները, ինչպիսի ազդեցություններ, գործություն դա կարող է ունենալ կազմակերպության բնականոն աշխատանքի վրա, կազմակերպության շրջանակներում հարաբերությունների զարգացմանը, կառույցի կատարելագործման եւ այլն։ Հաշվի են առնվել տարիների ընթացքում հայաստանցի գործընկերների հետ տարբեր պաշտոններում, տարբեր գերատեսչություն, մենք գիտենք, որ նա
ծառայել ինչպես զինված ուժերում, այնպես ներքին գործերում, սահմանապահ զորքերում, անվտանգության խորհրդում, այ իր առնչությունները եւ համագործակցությունը բոլոր այդ ուղություններով հայաստանցի գործընկերների հետ հաշվի են առնվել եւ եթե կային որոշակի, հա, ասենք ինչ-ինչ մտահոգություններ ելնելով իր ներկայիս պաշտոնի որոշ գործառույթներից, ապա չպետք է մոռանանք, որ եթե հաստատվի նա որպես հապգլխավոր քարտուղար եւ նշանակվի, նա պետք է հավասարապես արտահայտի բոլոր անդամպետությունների շահերը, նա պետք է տանի հավաքական ընդհանուր քաղաքական գիծը, պետք է զերծ լինի որևէ առանձին պետության ազդեցությունից եւ այդ ամենը ամրագրված է կազմակերպության փաստաթղթերում համապատասխան։ Այսինքն դա նաեւ ֆիքսված է, որ դա պետք է լինի այսպես եւ ոչ թե այլպես։ Սա է խնդիրը եւ այս պայդրությամբ մենք հավանություն ենք տվել իր տեխնացության դիտարկմանը մեր վարչապետի կողմից, հա, մեր իշխանությունների կողմից։ Եթե այդ ամենը ամփոփվում է եւ ստորագրվում է, բնական է, որ հաշվի առնվում ամեն ինչ, գնահատվում է յուրաքանչյուր դետալ, որտեղ նման դեպքերում եւ խոսքը գնում է անվտանգության ապահովմանը, չեն լինում մանրուկներ, ամեն ինչ հաշվի առնվում։ Հայկական կողմը պահանջ ունեցել է, որպիսի Խաչատուրովի ժամկետը լրանալուց հետո նոր ԶԱՍ-ի տեխնազությունը հաստատվի, մենք այդպիսի պահանջ դրել ենք։ Գիտեք, մենք չենք դնում ինչ-որ պահանջներ հանուն ինչ-որ բանի ժամկետի, մենք ձգտում ենք կատարելագործել այս կազմակերպությունը։ Հայաստանի ելնելով աշխարհակական դիրքից, հա, ներկայիս տարածաշրջանում ստեղծված իրավիճակից, մեր համար այս կառույցը շատ կարևոր է, դա պետք է լինի շատ գործուն, արդյունավետ, էֆեկտիվ կառույց, եւ մենք ամեն ինչ անում ենք, որ դրա արդյունավետությունը բարձրացնենք։ Մենք չենք ելել այլ նկատառումներից, ամեն քայլ, ինչ արվել է մեր կողմից, դա ուղղված է եղել կառույցի կատարելագործմանը, զարգացմանը, որպեսզի այն լավագույնս ծառայի անդամ պետությունների, բնականաբար այդ թվում մեզ համար առաջնայինը Հայաստանի անվտանգության համալիր ապահովմանը։ Գիտեք ինչու հարցը հետևյալ կերպ ձևակերպեցի, որովհետև շատերը մեր քաղաքական դաշտում նշում էին, որ ԶԱՍ-ի տեխնացությանը կողմ քվեարկելով կամ նրա տեխնացությանը համաձայնություն տալով մենք կամ հետքայլ ենք անում, ոմանք ասում էին սա հաղթանակ է, ոմանք պարտություն է։ Ես կուզեի ձեր դիտարկումը լսել այս հարցի առումով։ Սա Հայաստանի համար պարտություն է թե հաղթանակ։ Այդուհանդերձ 1 տարի համենայն դեպս ժամանակ կա Ռուսաստանի տեխնացուի այս պաշտոնաբարման ընթացքին։ Ռուսաստանի տեխնացուն պարզապես տեխնացու չէ, փոխարինող կազմակերպությունում առկա են տեղակալներ 3 հատ, դրանք նույնպես ռոտացիոն սկզբունքով են նշանակում, 3 տարի ժամկետով փոխարինվում են տվյալ պահի դրությամբ, որպես տեղակալ նշանակված էին Ռուսաստանից, Բելարուսից եւ Ղրղստանից։ Խնդիրը այն էր, որ Ռուսաստանի նշանակված տեղակալը շատ փորձառու էր, կառույցի շրջանակներում բավական հմուտ մասնակցել էր կայացմանը զրոյից, դրա համար այն երկու տեղակալները իրենք հրաժարվեցին, կարելի ասել խնդրեցին, որ նշանակվի, եւ դա կառույցի շահերից եւ անդամ պետություններից է, որ նշանակվի ամենահմուտը, ամենափորձառուն, հա։ Հիմա ինչ վերաբերում է ձեր ասածին, ես կասեի, որ պարտության մասին խոսք լինել չի կարող, որովհետև չկա այստեղ նման բան։ Այ հակառակը ես կասեի, որ հաղթեց կազմակերպությունը, հաղթեց անդամ պետությունների հավաքական շահը։ Եվ մենք ստացանք այն, որ սկսեցինք աշխատել մեր իրավական բացերը լրացմանը, եւ հետագայում մենք վստահ կլինենք, որ չենք ունենա որևէ խնդիրներ, երբ որ նման իրավիճակներ եթե կրկնվեն։ Սա է խնդիրը, դրա համար խոսել նրա մասին, որ կան հաղթողներ, պարտվողներ, սխալ, պետք է խոսել, որ այո, կա հաղթող եւ դա կազմակերպությունն է եւ անդամ պետությունների հավաքական շահն է։ Եվ որոշումները կայացվում են, ինչպես գիտեք, բոլորի կազմակերպությունում հապկում կոնսենսուսի հիման վրա, դա նշանակում է, որ բոլորը հայտնել են իրենց համաձայնությունը, այսինքն յուրաքանչյուր պետություն վստահ է եղել, որ նա հաղթանակում է
եւ նա շահում է եւ շահում են բոլորը եւ բոլորը հաղթել են, հաղթել է կազմակերպությունը։ Ես այսպես կմեկնաբանեի սա։ Խոսքում նշեցիք, որ բոլոր անդամպետությունների համար շատ կարևոր է բարձրացնել ՀԱՊԿ-ի արդյունավետությունը։ Որքան եք գնահատում այսօր այդ կառույցի արդյունավետությունը եւ Հայաստանի համար եւ չասեմ մյուս անդամպետությունների, համենայն դեպս Հայաստանի համար, որն է այս կառույցի արդյունավետությունը այս պահի դրությամբ։ Որևէ կազմակերպության արդյունավետությունը մենք պետք է նայենք երևի թե ավելի երկարաժամկետ, հա, բանի մեջ։ Վերցնենք ինչպիսին էր այն, երբ որ ստեղծվում էր, ստեղծման պահին ինչպիսին է այսօր եւ ինչ ենք ակնկալում մենք ապագայում, ինչ ուղղությամբ։ Եթե մենք համեմատենք իր սկզբնական շրջանում եւ հիմա, տարբերությունը մեծ է, սակայն բնական է, որ այսօր այն իդեալական չէ եւ լիարժեք չի համապատասխանում մեր սպասումներին, եւ դրա համար է, որ մենք հանդես ենք գալիս նախաձեռնություններով իրավական բացերը լրացնելու, բազմաթիվ այլ առաջարկներ ենք ներկայացնում, լինի դա արտաքին քաղաքական համադրման հարցերի հետ կապված, առնչվի դա ռազմական անվտանգությանը, թե ժամանակակից մարտահրավերների ու սպառնալիքների հակազդմանը։ Դրա համար դա աշխատանք է, որ ինձ թվում է պետք է հավերժ լինի եւ երբեք պետք չէ կանգ առնել ու ասել, այ մենք հասանք ինչ-որ բանի եւ գոհ ենք, ոչ, պետք է մոտենալ յուրաքանչյուր ասպեկտին քննադատաբար եւ ջանքեր գործադրել ավելի կատարելագործելու համար։ Պարոն Վիրաբյան, Յուրի Խաչատուրովի հետ կապված գործընթացներից հետո խոսակցություններ ծավալվեցին այն բանի շուրջ, թե ՀԱՊԿ-ի անհամապետությունների մոտ Հայաստանը որոշակիորեն կարող է կորցնել իր վստահության աստիճանը։ Եղել է արդյոք նման բան, եւ եթե արդյոք դա տրամաբանության մեջ տեղավորվում է, կարողացել ենք արդյոք մեկ տարվա ընթացքում մեր գործընկերների մոտ վերականգնել մեր վստահությունը։ Ես կասեի հակառակը, երբեք նման բան չի արձանագրվել։ Հայաստանը միշտ գործել է շատ թափանցիկ, ցանկացած բան անելիս եղել է բացահայտ, հանրային հրապարակային ամեն ինչ հիմնավորված է եղել թե կազմակերպության գործող իրավական բազայով, թե անդամպետությունների կոնկրետ Հայաստանում օրենսդրությամբ, դրա համար որևէ նման բան չի նկատվել։ Խաչատրովի դեպքերն էլ այդ հարցերը չառաջացրեցին։ Չէին կարող, որովհետև ամեն ինչ արվել է, դա արվել է գործող Հայաստանի օրենսդրության եւ ՀԱՊԿ իրավական բազայի հիման վրա։ Յուրաքանչյուր քայլ, մի բան է, որ գիտեք, լինում են հանրային քննարկումներ եւ ոմանք, բնական է, որ լավատեղյակ չլինելով կառույցի այս կամ այն իրավական բազայի յուրահատկությունից կարող են ենթադրություն անել, սակայն դա այդպես չէ։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ չի եղել նման բան։ Հայաստանը միշտ հանդիսացել է ՀԱՊԿ ամենաակտիվ անդամներից նախաձեռնող եւ միշտ վայելել են մեր առաջարկները, ուրիշների հարգանքը եւ արժանացել հավանությանը։ Եզրափակելով զրույցը, պարոն Վիրաբյան, մայիսի 31-ին աշխաբադում տեղի ունենալու ԱՊՀ երկրների կառավարությունների ղեկավարների խորհրդի նիստը, ես կուզեի դրա վերաբերյալ նաև ձեր գնահատական ու դիտարկումը լսել եւ ինչին է ուղված այդ նիստը։ Այո, մայիսի 31-ին աշխաբադում տեղի ունենալու ԱՊՀ կառավարության ղեկավարների նիստը, որին կմասնակցի Հայաստանի պատվիրակությունը փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ, ինքը հերթական նիստ է, տարին երկու անգամ ԱՊՀ կառավարությունների ղեկավարները հանդիպում են, հիմնականում իրենց գործառույթների մասնարժումը տնտեսական բնույթի հարցերի, եւ այս անգամ ևս ներառված են բազմաթիվ հարցեր, որոնք միտված են համագործակցության շրջանակներում տնտեսական հարաբերությունների արդյունավետության բարձրացմանը, ակտիվացմանը։ Բացի այդ, նախատեսվում է մեր փոխվարչապետ Գրիգորյանի հանդիպումը Թուրքմենստանի նախագահի հետ, արդեն իսկ պայմանավորվածություն, ինչպես նաև էներգետիկայի ոլորտը համակարգող բարձրաստիճան պաշտոնյաների հետ, փոխվարչապետի նկատմամբ եւ պետնախարարի։ Ինչ կարևորության այցելություններ են սրանք մեզ համար։ Մեզ համար, Հայաստանի համար, հաշվի առնելով մեր ռեսուրսները,
մեր աշխարհագրական դիրքը յուրաքանչյուր այդ կարևոր է, որպեսզի մենք լավագույնս կարողանանք քաղել մեզ համար դրական տարերը օգուտ ասեմ, հա, միգուցե այսպես, եւ նույն այս ԱՊՀ շրջանակներում մենք պետք է շատ ակտիվ լինենք, որտեվ կան հնարավորություններ, որոնք դեռ չիրագործված են։ Դա երկու մակարդակով բնական է, մեզ համար շատ հետաքրքիր է Թուրքմենստանը որպես գազմատակարարող պետություն, եւ ինչու ոչ, մենք նաեւ շահագրգռված ենք, որպեսզի տարածաշրջանային ձևաչափով զարգանան ոչ միայն երկու նկատի ունեմ, ասենք օրինակ կարող է դա լինել Թուրքմենստան, Հայաստան եւ այլ պետություն ձևաչափով, ինչը կարող է բերել մեր համար մեր թեկուս գազային խնդիրների ավելի թեթևացմանը եւ այլն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցս Արտաքին գործերի նախարարության Եվրասիական տարածաշրջանի վարչության պետ Դավիթ Հիրաբյանն էր, կհանդիպենք։